Բարեկո հարգելի հեռուստադիտող։ Սկսում ենք ռևոլյուցիա հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօր իրեն քաղաքական գործիչների եւ քաղաքական ուժերի մի մասը մասնակցում է նախագահական ընտրությունների քարոզարշավին։ Շատերի համար, սակայն, այս առաջիկա նախագահական ընտրությունները ոչ միայն որևէ հետաքրքրություն չեն ներկայացնում, այլև նրանք կարծես թե պատրաստվում են ավելի երկարաժամկետ գործընթացների։ Անգամ ամենահեղափոխական համարվող քաղաքական գործիչներն այս օրերին թայմաուտ են վերցրել։ Այսօր մեր տաղավարում կզրուցենք հեղափոխական համարվող գործիչներից մեկի հետ, ազգային ժողովի պատգամավոր, հայազգային կոնգրես խմբակցության անդամ Նիկոլ Փաշինյանի հետ։ Բարև պարոն Փաշինյան։ Բարև ձեզ։ Պարոն Փաշինյան, դուք ձեզ հեղափոխական գործիչ համարում եք։ Նախ ես կուզենայի անդրադառնալ թայմաուտի մասով, եթե իհարկե դուք ինձ նկատի ունեիք, հավաստիացնելով եւ ձեզ եւ հեռուստադիտողին, որ ես որևէ թայմաուտ չեմ վերցրել։ Երբեմն ինձ թվում է, թե Հայաստանում հաստատված իշխանություններն են թայմաուտ վերցրել եւ իրենց սովորական գործունեությունը փորձում են քողարկել այսպես եվրոպական շղարշի ներքո։ Եթե նույնիսկ հեղափոխության մասին խոսենք, ներողություն պարոն Փաշինյան, բայց թայմաուտը ձեզ չէր հատկապես ուղված, այլ այն տողը, որը ոմանք պատրաստում են երկարաժամկետ գործընթացներ սկսել, այնպես որ թայմաուտը ձեզ չէր վերաբերվում։ Լավ, հնդացս կկոնկրետացնենք, թե ձեր ասածը ձեզ հեղափոխական գործիչ համարում եք։ Ինչ որ առումով, այո, հեղափոխական գործիչ համարում եմ այն իմաստով, որ կարծում եմ, որ Հայաստանի վերջին 20 տարվա պատմությունը ցույց տվեց, որ ցավոք սրտի այն, ինչ փորձ է արվում ձևակերպել որպես էվոլյուցիա, համենայն դեպս Հայաստանում դեռևս չի ստացվել։ Մի անգամ հոդվածներից մեկում, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, որը վերնագրված էր Evo Revolution, հենց այդպիսի մի միտք էր առաջ քաշված, որ Հայաստանը կարիք ունի իսկապես հեղափոխական փոփոխությունների, բայց մյուս կողմից պետք է նաև գիտակցել եւ ընկալել, որ այդ փոփոխությունները պետք է իսկապես օգուտ բերեն։ Այսինքն հեղափոխությունը նպատակ չի, հեղափոխությունը միջոց է հասնել ավելի լավ մակարդակի, հեղափոխությունը միջոց է բեկում մտցնել երկրի զարգացման ընթացքի կամ երկրի չզարգացման ընթացքի։ Մոտ էիք հեղափոխության այդքան 2007 թվականի դեպքերից հետո, հայտնի իրադարձությունից, քաղաքական այդ համաշխարհորդական շարժումից հետո, ինչու չհասակ վերջնակետին։ Գիտեք, բազմաթիվ գործոններ կան, ես կարող եմ շատ կարճ այդ հարցին պատասխանել։ Ես կարծում եմ, որ հիմա իսկապես մտածելու ժամանակ է, եւ եթե ինչ որ խնդիր չեն կարողացել լուծել, նշանակում է ինչ որ բան արել ենք ոչ այնպես։ Այո, ելի ուզում եմ ասել, որ մենք իսկապես մեծ ջանքեր ենք գործադրել Հայաստանի հուսահատ իրավիճակը բեկելու համար, բայց ցավոք սրտի չենք հաջողել։ Որն է սրանից եզրակացությունը, եզրակացությունը մեկն է, ուրեմն եկել է ավելի մեծ ջանքեր գործադրելու ժամանակը։ Ինչ պետք է անի ընդրազանգվածը, ի վերջո կա այդ ընդդիմադիր զանգվածը, կա այդ դժգոհ զանգվածը իշխանությունների գործունեությունից։ Ազնիվ էր ՀԱԿ-ը իր ընդրազանգվածին այսպես անտեր ինչ որ իմաստով թողնելով եւ որևէ ուղերձ չուղղելով, հա։ Եթե ես ընդհանրապես կարծում եմ, որ քաղաքական գործիչները եւ քաղաքական ուժերը չեն ընդրազանգվածի տերը, այն իմաստով, որ մենք պիտի օգտագործենք կամ կարող ենք օգտագործել, որ տեր այլ իմաստով բնականաբար։ Բայց ես այնուամենայնիվ ես կարծում եմ, որ մարդիկ են քաղաքական ուժերի եւ քաղաքական գործիչների տերը եւ ոչ թե հակառակը։ Եվ այդ առումով քաղաքացու անելիքը երբեք անորոշություն է, չէ՞, ատիրում այդ ընդրազանգվածի մոտ ի՞նչ պետք է անել։ Գիտեք ինչ, անորոշություն, ցանկացած անորոշություն ի վերջո լուծվում է որոշակյությամբ, եւ ցանկացած անորոշություն ի վերջո հանգեցնում է որոշակյության։
ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այնպես չի, որ իր հույսերը կապում է ընտրությունների եւ ընտրական պրոցեսների հետ, ընդհակառակը Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլ ճանապարհ իշխանափոխության կամ քաղաքական իրադրության փոփոխության ընտրություններն են եւ հեղափոխությունները, կարծում եմ։ Ես էլ եմ ասում, եւ ընտրությունները եւ հեղափոխությունը, տվյալ դեպքում ես կուզեի շեշտել, որ խոսքը թավշա հեղափոխության մասին է, բնականաբար, որ մեկը զենքով հեղափոխության կոչ չի անում, քաղաքացիական հեղափոխության մասին է, ուղղակի ճշգրիտ լինելու համար, այնպես չի, որ ընդհակառակը Հայաստանի քաղաքացիները դեռ 2008 թվականին եւ դրանից հետո էլ իրենք շատ հորետես են ընտրական պրոցեսների վերաբերյալ։ Եվ այնպես չի, որ իրենք այդպիսի մեծ սպասումներ են ունենում ընտրություններից եւ մեծ հիասթափություն են ապրում ընտրությունների հետ կապված։ Ընտրություններից չէ, այսօր նկատենք քաղաքական այդ ուժից, հիմնական ընդդիմադիր ուժից։ Որն է ուրեմն ձեր հարցը։ Հարցս այն է, արդյոք ազնիվ էր այդ ընտրազանգվածի նկատմամբ, այդ ժողովրդի նկատմամբ, որոնք այդքան տարի, 5 տարի շարունակ պայքարել են։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որպես Հայաստանի Հանրապետության սեփականատեր, ինքը մշտապես այդ պայքարի մեջ պիտի լինի, եւ քաղաքական ուժերն ու գործիչները, ինչպես Հայազգային կոնգրեսը ինքը նշել է, ընդամենը գործիք են ժողովրդի հանրության ձեռին, ձեռքին հասնելու։ Հայ ժողովուրդը դատապարտված է անընդհատ պայքարելու, եւ որ լիդերները կթողնեն, հա, անորոշության մեջ մարտի կեսից պայքարի կեսից հետ կքաշվեն, հա։ Ոչ մեկ պայքարի կեսից հետ չի կանքաշվել, ձեր առաջնստած է մի մարդ, որ հիմնական ընդդիմադիր ուժի մասին խոսում, ես որոշակի տարանջատում եմ, ձեզ վերադառնանք դեռ։ Տարանջատելու մասին չի խոսքը, ես ուզում եմ ընդգծել, որ ձեր առաջնստած է մի մարդ, որ երբեք չի հրաժարվել եւ երբեք չի հրաժարվի պայքարից։ Եվ ես չեմ կարծում, որ իմ ասածը պետք է մեկնաբանել այնպես, անկեր, որ Հայաստանի քաղաքացին դատապարտված է պայքարելու մասշտաբես։ Եթե դա մի քանի իմաստով կարող ենք նայել, ընդհակառակը Հայաստանի քաղաքացին պետք է կարողանա մի անգամ պայքարը տանել մինչև վերջ։ Այո, եւ ես կարծում եմ, որ եւ իմ ամենակարևոր առաքելությունը քաղաքական պրոցեսներում համարում եմ դա՝ ստեղծել ջանքեր գործադրել ստեղծելու համար, որ ոչ միայն քաղաքացին պայքարը տանի միջև վերջ, այլ ինձ համար ամենակարևորագույն խնդիրը հետևյալն է. ջանքեր գործադրել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն կանխատեսելի հաղթանակի բերելու համար։ Պարոն Փաշինյան, դուք ձեզ առաջնորդ համարում եք։ Գիտեք ինչ, Նիցշեն մի էսպիսի արտահայտություն ունի, որ ես շատ եմ սիրում։ Մոտավորապես հետևյալն է. Դուք քայլում եք արջևից, հարցնում եմ մտածող, դուք դա անում եք որպես առաջնորդ, թե որպես բացառություն, երրորդ դեպքը փախստականն է։ Շատ հարաբերական կարելի է ասել, ես կարող եմ ինքս ինձ համարել եւ առաջնորդ եւ հետևորդ։ Երբեմն նույնիսկ եղել է փախստականի հայտարել, որ այո, ես ինձ տեսնում եմ առաջնորդ։ Չէ, ես կարծում եմ, որ առաջնորդ պիտի տեսնեն ուրիշները։ Քաղաքական գործիչների խնդիրը, քաղաքական գործիչը ինքը առաջնորդի մասնագիտություն է։ Այն քաղաքական գործիչը, որ ինքը որոշակի գաղափարներ չի, իդեաներ, առաջարկներ չի անում հանրությանը, վատ քաղաքական գործիչն է։ Հանրության խնդիրն է օգտվել, ընտրել, թե որ առաջարկից հատկապես օգտվել։ Ինչպես եք վերաբերվում այն հայտարարությանը Լևոն Տեր-Պետրոսյանի, որ այս 10 տարիների ընթացքում Հայաստանում առաջնորդներ չեն ծնվել, բացի Ստեփան Դեմիրճյանից։ Գիտեք ինչ, ես հարգում եմ ցանկացած կարծիք հարգում եմ, նայած ինչ իմաստ է դրվում։ Դա պայմանավորված չէ նրա անունը տալը, հնչեցնելը, նրանով, որ Ստեփան Դեմիրճյանը առողջական խնդիրներ ունի դժբախտաբար։ Ես կարծում եմ, նրա անունը տալը պայմանավորված էր նրան, որ Ստեփան Դեմիրճյանը հաղթել է 2003 թվականի նախագահական ընտրություններում Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ընտրություններում հաղթելով է պայմանավորված առաջնորդ լինելը։ Այնուամենայնիվ հասարակական այնպիսի պրոցես հարուցել է, ինչպիսին Ստեփան Դեմիրճյանը հարուցեց 2003 թվականին, դա այնուամենայնիվ առաջնորդության անառարկելի ապացույց է։
Հանրապես պարոն Փաշինյան, այս օրերին դավաճանությունը շատ ակտուալ քննարկվող թեմա է դարձել, եւ նույնիսկ Facebook-ում Հայազգային կոնգրեսի բազմաթիվ համագիրներ դες էլ էին մեղադրում։ Դուք դες դավաճանված կամ դավաճանացկում եք, ինչ է տեղի ունենում այս առումով։ Գիտեք, քաղաքական process-ները այնուամենայնիվ որոշակի անհասկանալիության էլեմենտներ են թողել հանրության շրջանում։ Ինձ դավաճանության մեջ նոր չէ եւ առաջին անգամ չէ, որ մեղադրում են 2008 թվականին ինձ իշխանությունը մեղադրում էր ինչ որ տեղերից ինչ որ գումարներ ստանալու եւ Հայաստանի հիմքերը խարխլելու մեջ։ Դուք տեսաք, թե ինչ եղան այդ մեղադրանքների հետ։ Ամենն դեպս մի անգամ էլ Ազատություն ռադիոկայանի եթերում ասացի, որ եթե այդ մեղադրանքների տակ գոնե մի քիչ ճշմարտություն լինել, ես հիմա ոչ թե ստահաբար լծակներ ունեին իշխանությունները, ոչ, ես հիմա համենայն դեպս այստեղ դες հարցազրույց չի տա, դա լավագույն դեպքում հարցազրույց կտայի քրեակատարողական հիմնարկում։ Այնուամենայնիվ ձեր թիմից է հիմնականում գալիս այդ մեղադրանքը։ Գիտեք, կապչունի համակիր է, անդամ է եւ այլն։ Ես չեմ կարծում, թե կա որևէ այդպիսի կոնկրետ մեղադրանք։ Ես ասում եմ, կան բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանը այս պահին չի տրվել։ Հասկանում եմ, որ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր լրջորեն հավատում են աշխարհի վերջին, որովհետև միայն աշխարհի վերջն է, որից հետո ակնհայտ չի լինի այդ մեղադրանքների ստահոտ եւ մտածածին դինելը։ Եթե աշխարհի վերջ չի լինելու, դուք հերոստատիտողը բոլորը կհամոզվեն, որ որևէ մեղադրանք ուղղակի ծիծաղելի է եւ որևէ մեղադրանքի մասին խոսել լրջորեն։ Իհարկե դուք տարբեր լրատվամիջոցներով առիթ ունեցել եք հրաժարվելու, չասեմ, այսպես խուսափելու, հրաժարվելու մի հարցի պատասխանից, որ այնուամենայնիվ չափազանց կարևոր է, կարծում եմ։ Տեղի ունեցավ հայտնի ձայնագրությունը, տեղի ունեցավ YouTube-ով տարածվեց Լևոն Զուրաբյանի հակամակարգող Լևոն Զուրաբյանի եւ Վարդան Օսկանյանի միջեւ։ Այո, ազգային անվտանգության ծառայությունը կատարել է քրեորեն պատժելի արարք եւ այլն։ Որևէ մեկը չի արդարացնում սովետական KGB-ին բնորոշ ձեռագիր եւ այլն եւ այլն։ Բոլոր քննադատությունները ընդունում եմ ընդդիմության կողմից արտածված վերհանված։ Բայց ի վերջո կա խնդիր այստեղ, բովանդակության խնդիր կա, որին չեն կարող չանդրադառնալ, որին չի տրվել որևէ քաղաքական գնահատական։ Ի վերջո անձնական կյանքի մասին չեն խոսել։ Եվ դրան չանդրադառնալ բովանդակությանը, կոնկրետ մանավանդ ձեր մասին, Հրանտ Բագրատյանի մասին, այսինքն ամենակարևոր քաղաքական գործիչների մասին, առանցքային գործիչների մասին նման արտահայտություններ են թույլ տրվում, ընդ որում ոչ միայն արտահայտություններ, այլ քայլեր են վերագրվում։ Դրան չանդրադառնալը, ես կարծում եմ, սխալ է, այդպես չէ։ Ես չեմ կարծում, որ սխալ է, գիտեք, նաև կարող եք համաձայնել, փաստորեն։ Ես կարող եմ, որ գծի մեջ եք դուք հիմա, որի մասին խոսում եք։ Գիտեք ինչ, ես կարծում եմ ասել հետևյալը, որ սկսած քաղաքական գործունեությանս մեկնարկի պահից իմ գիծը չի փոխվել եւ եղել է հրապարակային եւ այդ գիծը չի փոխվելու։ Եվ կարծում եմ դրանում մարդիկ բազմիցս հնարավորություն։ Ձեր գործունեությունը հրապարակային է եղել։ Այնուամենայնիվ այս տեսագրության մեջ հստակ կոնկրետ մեղադրանքներ են հնչվում ձայնագրության մեջ։ Չխոսել սրա մասին, ասել, գիտեք, ինչ ազգային անվտանգություն։ Ձեր եւ ես ասացի, որ ես պատրաստ եմ ցանկացած մեղադրանքի անդրադառնալ։ Հիմա եթե դուք ունեք մեղադրանք ինձ չի է տակրկրում, որտեղից է այդ մեղադրանքի աղբյուրը, դուք կարող եք մեղադրանքը ձևակերպել եւ այն ինչ որ վերաբերում է։ Հիմա օրինակ ձեզ մեղադրում են, որ Նիկոլը եթե տեխնացությունը դնի, տանելու է լրիվ այդ ուղությամբ, հա, այսպես կարող եմ կարդալ ամբողջությամբ, այլընտրանքի մի տարբերակն այն է, այնուամենայնիվ մի հատ տեխնացու դնենք, որը ընդհանրապես կապահովի թիմի գործունեությունը։
Այսինքն հասկանում ես, եթե Լևոնը չի, ամոթ չի, ասենք, որևէ մեկը, դե հիմա տեսական եմ խոսում, այդ տեխնացուին ամոթ չի լինի 7-10% ավակել, դա հայտարարություն չի։ Հասկանում ես, չէ, Նիկոլը եթե դնի, ինքը տանելու է լրիվ ուղղությամբ, ինքն էլ Բանգրատյանն էլ իրանք արդեն լրիվ պատրաստվել են ոչնչացնել ԲՀԿ-ին։ Ուր եք տանելու դուք եւ ես ասացի, հանդրադառնալ չի լինի։ Wikileaks-ը ժամանակին ընդդիմությունը համարում էր հավաստի աղբյուր, որով մեկնաբանություններ էր։ Շատ լավ, բայց ես ասացի, որ ինձ հասցեագրված ցանկացած մեղադրանքի պատրաստ եմ անդրադառնալ։ Հիմա ինձ հասցեագրած մեղադրանքը ո՞րն է։ Ես հիմա ես եմ հարցնում, ինչ էիք պատրաստվում անել դուք եւ պարոն Բագրատյանը, որ ուղղությամբ էիք դանելու, ինչպես էիք լրիվ ոչնչացնելու ԲՀԿ-ն, Բարգավաճ Հայաստանը։ Կարծում եմ, որ իմ քաղաքական գործունեությունը որևէ մուտքետ չի թողել։ Այսինքն ես հանդես եմ եկել հոդվածներով, ելույթներով, հրապարակումներով, եւ ես չեմ կարծում, թե այդ հոդվածները, ելույթները, հրապարակումները որևէ հարցի պատասխանը չեն տալիս։ Ինձ համար խնդիրը շատ միանշանակ է։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղի ունենան փոփոխություններ, եւ այդ փոփոխությունների ճանապարհի վերաբերյալ ունեմ որոշակի պատկերացումներ։ Ես կոնկրետ նկատ, դուք ասում եք, որ ձայնագրության մեջ իմ հասցեին կամ մեղադրանքներ, ոչ միայն ձայնագրության մեջ, որևէ տեղ, եթե իմ հասցեին կամ մեղադրանք, իմ խնդրանքը բոլոր պոտենցիալ մեղադրողներին կամ նրանք, ովքեր տեղյակ են, ինչ մեղադրանք, այն խնդրում եմ հստակ ձևակերպեք, ինձ ինչու՞ եք մեղադրում կամ դուք չեք։ Դուք դա ուղղում եք Լևոն Զուրաբյանին։ Չէ, ես դա ես որպես քաղաքացի, որպես հերոստալարագրող։ Ես որպես հերոստալարագրող ձեզ խնդրում եմ մի բան։ Քաղաքացիների հարցը։ Խնդրում եմ ձևակերպեք հարցը, խնդրում եմ ձևակերպեք ինձ ինչու եք մեղադրում։ Ուր էիք տանելու դուք եւ Բագրատյանը, Հրանտ Բագրատյանը, եւ արդյոք դուք լրիվ պատրաստվել էիք ոչնչացնել Բարգավաճ Հայաստանը, ինչի մասին խոսում են Լևոն Զուրաբյանը եւ Վարդան Օսկանյան։ Գիտեք ինչ։ Հակ համակարգողը, ի վերջո, Հայ ազգային կոնգրեսի համակարգողը։ Ինձ ամբողջ խնդիրը հետեւյալն է, որ դուք ինձ չեք մեղադրում որևէ բանում։ Չէ, ես հարցնում եմ, ես չեմ մեղադրում։ Ես ասում եմ, ուր էիք տանելու, որում ձեզ մեղադրում են։ Գիտեք ինչ, խնդիրը հետևյալն է, որ ես կարծում եմ, որ անձամբ ես որևէ հավակնություն չեմ ունեցել Հայ ազգային կոնգրեսը որևէ տեղ տանելու, որովհետև Հայ ազգային կոնգրեսը ունի առաջնորդ, եւ Հայ ազգային կոնգրեսի քաղաքականությունը վարել է առաջնորդը, Հայ ազգային կոնգրեսի քաղաքականությունը վարել է քաղաքխորհուրդը Հայ ազգային կոնգրեսի, եւ տանողը ըստ արդեն ի պաշտոն է եղել են իմ արգելի գործընկերները։ Որոշակի խնդիրների հետ կապված ես ունեցել եմ եւ ունեմ անհամաձայնություններ, ես ինքս Հայ ազգային կոնգրեսը որևէ տեղ տանելու հավակնություն երբեք չեմ ցուցաբերել։ Ամբիցիաներ, որ ինչ որ նշվել էր, ամբիցիաներ, որ պես մեկ վերցնել իշխանություն, վերցրել հակի ներսում։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ որևէ մեկը որևէ այդպիսի բան ասելու որևէ հիմք չունի։ Ես ընդհանրապես պատշաճ չեմ համարում ուղղակի ենթադրությունների հիման վրա ինչ որ եզրակացություններ անել։ Կոնկրետ մեղադրանքներ էին հնչում։ Խոհ, կոնկրետ մեղադրանքներ։ Գիտեք, որոշ դեպքում կարող է դուք մեղադրանք համարեք, այլ բան է, որ ձեր համար կանխատեսելի է, այլ բան է, դուք հիմա դա կարող եք զարմացել պարոն Փաշինյան։ Ներողություն, դուք հիմա կարող եք դա մեղադրանք համարել, մեկ ուրիշ դա կարող է կոմպլիմենտ համարել, հաճոյախոսություն համարել։ Այնպես որ ցանկ որ կոմպլիմենտների շարքից կլինի։ Պարոն Փաշինյան, դուք լրագրությունից քաղաքականություն մուտք գործեցիք հիմնադրելով այլընտրանք շարժումը։ Եվ որոշ ժամանակ հետո Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իրեն հայտարարեց որպես այլընտրանքային ուժ եւ Հայ ազգային կոնգրեսի առաջնորդ իր քաղաքագիտական վերլուծության մեջ, կարելի ասել, լեգիտիմացրեց այլընտրանքային ուժ լինելու փաստը։ Սա էր ձեր եւ ձեր թիմակիցների նպատակը ի վերջո, ինչ տեղի ունեցավ։ Դուք իմ եւ իմ թիմակիցների նպատակը, թե ի վերջո այլընտրանքը բոլորովին այլ խնդիրներ էր դրել իր առջև, այլ նպատակներ։ Իմ եւ իմ թիմակիցների նպատակը եղել է, կա եւ կշարունակի մնալ Հայաստանում
օրինական իշխանություն հաստատելը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին իշխանության իրական կրողի ֆունկցիաներով, գործառույթով եւ հնարավորությամբ այդ հնարավորությունը իրացնելու մեխանիզմներ ստեղծելը եւ որևէ այլ քաղաքական նպատակ չունեմ։ Արդյոք նախագահական ընտրություններ են։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ստացվում է, չի առաջադրում իր թեկնածությունը եւ մյուս թեկնածունները առաջադրում են, այլ թեկնածունները առաջադրվում են, ըստ Հայկ ազգային կոնգրեսի տեսակետի, այդպիսով լեգիտիմացնում են իշխանություններին եւ այս ընտրությունները։ Իսկ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը առաջադրվեր, դուք ասում եք Հայ ազգային կոնգրեսը այսպիսի բան է ասում։ Ես ես ասում եմ Հայ ազգային կոնգրեսի, ասում է դա անձնական կարծիք է, պարոն Փաշինյան։ Խնդիրը հետևյալն է, որ ես ասում եմ Հրանտ Բագրատյան Հայ ազգային կոնգրեսի կուսակցություններից մեկի նախագահն է, առաջադրվել է նախագահի թեկնածու։ Բայց չեք սատարում որևէ։ Մեկ այլ քաղաքական կուսակցության ղեկավար հայտարարել է Հրանտ Բագրատյանին սատարելու մասին, ուրիշները չեն հայտարել Հրանտ Բագրատյանին սատարելու մասին։ Ես նկատի ունեմ, պետք չի ասել, որ Հայ ազգային կոնգրեսը մտածում է այդպես։ Հայ ազգային կոնգրեսի ներկայացումը։ Բայց ինչպես ասենք, կներեք, պարոն Փաշայան, դուք ինչպես եք դա ասում, ասում եք Լևոն Զուրաբյանը, ուղղակի Լևոն Զուրաբյանը այսպես է մտածում, վերջի վերջո Հայ ազգային կոնգրեսի համակարգողն է։ Ասում եմ այն, ինչ մտածում եմ ես, եւ ասում եմ ես, եւ կարծում եմ, որ ես ընդհանրապես օրինակ ցույց տվի, որ ձեր ասածը այնքան էլ ճշգրիտ չի արտացոլի իրավիճակը, հենց դրանով։ Նրանով, որ ով պետք է հայտարարեր այդ դեպքում, Լևոն Տեր-Պետրոսյանը, ով պետք է հայտարարեր, որ դա համարվեր Հայ ազգային կոնգրեսի հայտարարության տեքստը։ Երբ որ համակարգողը հայտարարում է, որ եթե մասնակցում են այլ թեկնածուներ եւ այդպիսով լեգիտիմացնում են ընտրությունները, արդյունքները, ամբողջ գործընթացը իշխանություններին, դա ում տեսակետն է։ Դա առնվազն նշանակում, եթե կոնգրեսից որևէ թեկնածու է առաջադրվել նախագահական ընտրություններում, դա առնվազն նշանակում է, որ դա Հայ ազգային կոնգրեսի տեսակետը չի, որովհետեւ Հայ ազգային կոնգրեսը ամբողջական մարմին է, եւ եթե ամբողջական մարմինը մարմնի շատ կարևոր ներկայացուցիչներ այնուամենայնիվ գործում են մի փոքր այլ տրամաբանությամբ, նշանակում է ձեր ասածը ես ընդհանրապես փաստ եմ արձանագրում, այնքան էլ ճշգրիտ չի արտահայտում իրավիճակը։ Իրավիճակը որտեղ, կոնգրեսում։ Կոնգրեսում շատ ձեր, ոչ թե կոնգրեսում, այլ ձեր արած, ձեր հարցի ձևակերպումը այնքան էլ ամբողջական չի արտահայտում։ Կարծում եմ կոնգրեսում հստակ չի իրավիճակը, դրա համար որևէ մեկը չի հասկանում, որ հայտարարությունն է, որտեվ ընդունված է, եթե որևէ քաղաքական ուժի համակարգող կամ մամուլի խոսնակ հայտարարություն է անում։ Դուք ինչ, ես կարծում եմ, դուք ես տեղի որևէ մեկը խոսում է, իսկ ամեն մեկը ասում է իմ անձնական կարծիքն է։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում էլ ամեն ինչ հստակ չի, որովհետև ասենք հիմա Հայաստանի Հանրապետության անունից հանդես եկող մարդը պնդում է, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, բայց Հայաստանի Հանրապետությունը քան էլ հստակ չի ժողովրդավարական երկիր, եթե ժողովրդական երկիր, ժողովրդավարական երկիր չէ։ Եթե ժողովրդավարական երկիր է, ինչու են Հայաստանի Հանրապետությունը այն ուժի մասին, քաղաքական ուժի մասին, որը հրճակել է ժողովրդավարական արժեքներ եւ իր գործունեության մեջ եւ իր հրճակած։ Ես էլ խոսում եմ այն քաղաքական ուժի մասին, որ պետական հեղաշրջման եկել է իշխանության։ Հիմա ինչպես է պետական հեղաշրջման իշխանության եկած ուժը խոսում ժողովրդավարության մասին։ Ես ընդդիմության այն ներկայացուցիչներից եմ, որ ընդունում եմ, որ ընդդիմությունը սխալներ է գործել եւ լուրջ սխալներ, բայց կներեք, ես թույլ չեմ տա Հայաստանի Հանրապետության բոլոր դժբախտությունների մեղքը բարդել ընդդիմության վրա։ Չենք բարդում։ Ինչու այդ դեպքում Հայ ազգային կոնգրեսը չի սատարում Հրանտ Բագրատյանին, նույն Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ պատերազմի ամենա ծանր օրերին, ծանր տարիներին 33-ամյա Հրանտ Բագրատյանին, երևի թերևս գնահատելով այս կամ այն արժանիքները, վարչապետի պաշտոնը վստահեց։ Հիմա այսօր
Այսինքն իրեն, եթե ինքը չի դնում առաջադրում իր թեկտածությունը, հանկարծ հայտնաբերել է, որ 68 տարեկան է, չի առաջադրվում, նշանակում է, եթե ինքը չի առաջադրվում, այլ թեկնածու է դնում, լեգիտիմ չեն կամ լեգիտիմացնում են իշխանությունների գործունեությունը, ինչու՞ չեք սատարում այդ դեպքում, չեմ հասկանում։ Ուրեմն խնդիրը հետևյալն է, ես կարող եմ տվյալ խնդրի վերաբերյալ արտահայտել իմ դիրքորոշումը։ Ես կարծում եմ, որ Հրանտ Բագրատյանը նախագահի արժանի թեկնածու է։ Եվ կարծում եմ, որ եթե պիտի, քանի որ Հրանտ Բագրատյանը ինքը հայտարել է, որ հիմնական մրցակից տեսնում է իշխանության թեկնածուին, հա, իդեմս Սերժ Սարգսյանի, եթե պիտի համեմատելու լինենք Սերժ Սարգսյանին և Հրանտ Բագրատյանին որպես թեկնածուներ, այդտեղ համեմատության որևէ եզր չկա, որովհետև Հրանտ Բագրատյանը մի քանի գլուխ և որպես քաղաքական գործիչ, և որպես անհատ, և որպես պոտենցիալ ղեկավար բարձր է Սերժ Սարգսյանից։ Խնդիրը, և եթե Հայաստանում լինեն օրինական ազատ արտադրություններ, բառիս խորքային իմաստով, բառիս իրական իմաստով, ես որևէ կասկած չունեմ, որ Հրանտ Բագրատյանը Սերժ Սարգսյանին կհաղթեր։ Սա հիմա սատարելու հայտարարություն է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Ես ուրիշ բան եմ ասում։ Այսօր էլի եմ ասում, եթե մենք խոսեինք քաղաքական պրոցեսի մասին, Հրանտ Բագրատյանը միանշանակ կհաղթեր նախագահական ընտրություններում։ Բայց քանի որ խոսքը այսօր չի գնում ընտրությունների մասին, տեսեք, մենք այսօր բոլորը ընդունում են և մարդիկ համենայն դեպս մարդկանց մեջ կարծրացած այդ մտայնությունը, որ ընտրական ճանապարհով իշխանապողություն լինել չի կարող։ Կներեք, իսկ եթե որևէ մեկը, դուք հիմնական քաղաքական ուժ չեք սատարում ձեր շարքերից առաջադրված քաղաքացու, խնդիրը հետևյալն է, էլի իշխանություններն են մեղավոր, պարոն Փաշինյան, որ ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը չի առաջադրել ներողություն, իսկ ով է մեղավոր, որ Հայաստանում չկա օրինականություն և ժողովրդավարություն, կներեք, ներողություն, հա, այսօր ընդհանրապես շատ են խոսում այդ թեմայի մասին, որ Սերժ Սարգսյանը փետրվարի 18-ին կդառնա լեգիտիմ նախագահ, ազատ ընտրություններ անցկացնենք, այդ Սերժ Սարգսյանը չէր, որ 2008 թվականին տանկերով Երևան քաղաքը գրավեց։ Այդ այսինքն մենք մտածում ենք, թե ով ու տանկերով ներողություն, որ այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը չի առաջադրում իր թեկնածությունը։ Գիտեք ինչ, առաջ հիմնական քանդիմատիր ուժը ինչու՞ չի առաջադրում թեկնածու, ինչու՞ չի շարունակում պայքարը։ Լևոն Տեր-Պետրոսյանը նախ հիմնական քաղաքական ուժը շարունակում է պայքարը, և հիմնական քաղաքական գործիչները շարունակում են պայքարը։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր չառաջադրվելու վերաբերյալ տվել է պարզաբանումներ։ Հիմա հանրության համար ինչքանով են ընդունելի կամ ոչ ընդունելու այդ պարզաբանումները, դա ուրիշ խնդիր է, բայց ես էլի եմ ասում, ես չեմ ուզում, ես ընդ որում այդ հարցի վերաբերյալ ես իմ տեսակետը շատ հստակ հայտնել եմ, բոլոր նրանք, ովքեր ուզում են ծանոթանալ այդ տեսակետից, կարող են իմ հոդվածների շարքը գտնել ինտերնետում, բայց ես էլի, գիտեք ինձ դուր չի գալիս այդ բանը, Սերժ Սարգսյան, այո, ես քաղաքական, մենք պետք է հասկանանք մի բան, որ այսօր Հայաստանում ստեղծվել է մի վիճակ, որ նորմալ սովորական բնականոն քաղաքական պրոցեսներով հնարավոր չի հաղթահարել այդ իրավիճակը։ Այո, դրա մեղավորը ներողություն, դրա մեղավորը այո Սերժ Սարգսյանն է, դրա մեղավորը Ռոբերտ Քոչարյանն է, դրա մեղավորը 2008 թվականին պետական հեղաշրջում իրականացրած մարդիկ են, և այդ մեղավորները պետք է ենթարկվեն պատասխանատվության, ոչ թե նրա համար ընդ որում, ոչ թե նրա համար, որ ես ինչ-որ մեկին սիրում եմ կամ ինչ-որ մեկին չեմ սիրում, այլ նրա համար, որ Հայաստանի սահմանադրության մեջ գրված է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, և իշխանության յուրացումը որևէ անհատի կամ խմբի կողմից հանցագործություն է։ Հիմա եթե դուք ընդունում եք այս հանցագործության փաստ, ուրեմն շարունակենք քննարկել արդեն ձեր հարցի շարունակությունը։ Ձեր գործընկեր Հայ ազգային կոնգրեսի Սոսկի Միշյանը ինքն մի այսպիսի հայտարարություն արեց հակադարձումն Զուրաբյանի նախորդ հայտարարության ընտրություններին մասնակցելով լեգիտիմացնելու մասին, և ասեց, այդ դեպքում պետք է վայր դնեին մանդատները, չմասնակցեին խորհրդարանական ընտրություններին, ինչու վերցրեցիք մանդատները այդ դեպքում, առավել ևս, որ ժամանակին Հայ ազգային կոնգրեսը ժառանգությանը մեղադրում էր և կոչ էր անում հրաժարվել մանդատներից, եթե հիշում եք։
Ուրեմն, ես նախ ասեմ, որ ցանկացած հարց եւ Սոսկի Միշանի տեսակետը եւ նրանց տեսակետով կեր համաձայն չեն Սոսկի Միշանի հետ, ես դա համարում եմ քննարկելի։ Այսինքն շատ կարեւոր է, որ մենք ընդհանրապես հասկանանք քաղաքական իրավիճակը, բոլոր տեսակետները ազատորեն դրվեն սեղանին եւ քննարկվեն։ Բայց ուզում եմ ասել նաեւ հետեւյալը, որ ամեն քաղաքական իրավիճակ ունի իր նրբությունները եւ առանձնահատկությունները։ Եվ այսօրվա քաղաքական իրավիճակում իսկապես ես ընդունում եմ ձեր ասացի մեջ, որ կա մի շատ կարևոր շեշտադրում, որ հայ ազգային ռացիոնալ շեշտադրում, որ հայ ազգային կոնգրեսը պետք է մաքսիմալ ջանքեր գործադրեր Հայաստանի Հանրապետության ժողովրդին իրական այլընտրանքով, ընտրությունների իրական այլընտրանքով օժտելու համար։ Այդ մասին է խոսքը։ Եվ որ այդ մասին է խոսքը, ես ասում եմ, որ ես ընդունում եմ, որ այդտեղ մենք իսկապես ունենք շատ մեծ բաստողում։ Եվ այն, որ այսօր Հրանտ Բագրատյանի թեկնածությունը հանրային լայն կոնսոլիդացիայի, առայժմ դեռ հանրային լայն կոնսոլիդացիայի հնարավորություն չի ստեղծում, դրա մեղավորը Հրանտ Բագրատյանը չէ ամենևին, որովհետև ոչ մեկ, նույնիսկ եթե գերմարտ լինի, մեկ ամսվա մեջ կամ երկու ամսվա մեջ չի կարող դառնալ նախագահի այն թեկնածուն, որը Հայաստանի քաղաքական իրողությունների պայմաններում կկարողանա քաղաքացիներին բերել հաղթանակին։ Ես ընդունում եմ հետևյալը, որ հայ ազգային կոնգրեսը պետք է մաքսիմալ ջանքեր գործադրեր, որպեսզի նախագահական այս ընտրություններում ունենար սեփական թեկնածուն։ Եվ ես ընդունում եմ, որ այդտեղ մենք Սուզմաս անգծենք, որ երբ որ ես ասում եմ հայ ազգային կոնգրեսը, ես նկատի ունեմ առաջին հերթին ինքս ինձ։ Եվ մենք հայ ազգային կոնգրեսը այդտեղ թույլ է տվել շատ մեծ բաստողում, բայց ես որպես մի քաղաքական գործիչ, ով քաղաքական գործընթացների մեջ ներգրավել է 2007 թվականին որպես իմպիչմենթ դաշինքի համամասնական ցուցակի առաջին հորիզոնականը զբաղեցնող, ես ասում եմ, որ բոլոր այն պարտավորությունները, որ ստանձնել եմ հանրության առաջ, բոլոր այդ պարտավորությունները հաստատում եմ եւ րոպե անգամ չեմ կասկածում, որ այդ պարտավորությունները եւ բոլոր այն փոփոխությունները, որ մենք խոստացել ենք անպայման իրագործվելու են, եւ ինչու՞ չէ նաեւ ուզում եմ հանրությունից ներողություն խնդրել, որ այնուամենայնիվ իրենց ակնկալած ժամկետներում եւ ձևով այդ փոփոխությունները չեն իրականացնում։ Պարոն Հաշեն, եւ վերջին հարցը նարնես, եթե օրերս դուք հանդես եք եկել մի նախաձեռնությամբ եւ քաղաքացիական պայմանագիր եք առաջարկել Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքի քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, նախ արդյոք այս պայմանագրով, որը առաջարկում եք, այս գործընթացով, որը ի վերջո դառնալու է, ձևակերպվելու է եւ հնարավոր է նույնիսկ կուսակցություն դառնա, հնարավոր է, որովհետեւ որևէ կառույց է դառնում, չի վտանգում կամ վերջնականապես ամբարունակ վախճանի չի բերի հայ ազգային կոնգրեսին, մեկ, եւ երկրորդը, արդյոք կարծում եք հասարակության հանրության կողմից կա այդ ռեսուրսը, որպիսի կարողանան իսկապես նորից վստահել? Երբ որ հարց է տրվում հանրության ռեսուրսի մասին, ես դա պատկերացնում եմ հարց Հայաստանի Հանրապետության ապագայի մասին, որովհետև ասել, որ հանրության մեջ չկան ռեսուրսներ, հույսի, հավատի, վստահելու ռեսուրս, դա ասել նշանակում է ասել, որ Հայաստանը չունի ապագա։ Ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ, ես հավատում եմ Հայաստանի ապագային, ընդ որում ներկայացված փաստաթղթում, եթե նկատել եք, շատ կարևոր դերակատարում է վերապահված այն մարդկանց, այն հայերին, այն հայաստանցիներին, ովքեր բնակվում են Սփյուռքում։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությանից արտագաղթը ոչ միայն պետք է դադարեցվի, այլև պետք է սկսվի հայրենադարձության մի գործընթաց, որի նպատակը Հայաստանի բնակչությունը առաջիկա 20 տարիներին առնվազն կրկնապատկելն է։ Կա արդյոք հանրության մեջ ռեսուրս։ Տեսեք, դուք խոսում եք վստահության մասին,
վստահությունը ծնվում է անկեղծությունից եւ ազնվությունից։ Նկատի ունեմ համաժողովրդական շարժման այս վերջին գործընթացների արդյունքում այդ վստահությունը չկա։ Եվ իմ կարծիքով այնուամենայնիվ միայն իշխանությունները չէին մեղավոր արտագաղթի, որտեղ բազմաթիվ համախոհներ քաղաքացիներով որ ընդունում եմ ձեր տեսակետը, որ որ ընդդիմությունը նույնպես ունի մեղքի որոշակի բաժին եւ այն որ այսօր Հայաստանում ես էլ չեմ բարթում բոլոր մեղքերի ներողություն այն որ Հայաստանում կա այսպիսի իշխանություն այն որ այս իշխանությունը այսքան շարունակում է գոյատևել դրա մեղավորներից մեկը իհարկե ընդդիմությունն է նշանակում է մենք ինչ որ բան այնպես չեն կարել երբ որ դուք խոսում եք վստահության մասին երբ որ մարդկանց վստահությունը մարդու մարդկանց հանրության վստահությունը շահելու, վստահության արժանանալու մի տարբերակ կա քաղաքական գործի եւ քաղաքական ուժի համար։ Մարդկանց հետ լինել մաքսիմալ անկեղծ։ Այո, ինձ համար քաղաքականությունը, հասարակական քաղաքական գործունեությունը առաջին հերթին անկեղծություն է։ Եվ ես աշխատում եմ լինել այդպիսին եւ խոսել ասել այնպիսի բաներ, որոնց հավատում եմ խորապես ինքս, որովհետև եթե ասեմ այնպիսի բաներ, որոնք ինքս չեմ հավատում, բնականաբար չեմ կարող հավատացնել նաև ուրիշներին։ Այդ դեպքում հնարավոր համարում եք, որ այս քաղաքացիական պայմանագիրը կդառնա այն պլատֆորմը, որով դուք կգնաք 2018 թվականի նախագահական ընտրություններին կարճ պարոն Փաշինյան։ Գիտեք ինչ, երբ որ երբ որ սպորտով զբաղվող մարզիկին հարցնեն, արդյոք հնարավոր է, որ դուք երբևէ մասնակցեք օլիմպիական խաղերի, կարծում եմ, եթե որևէ մարզիկ պատասխանի ոչ, նա ուրեմն չարժի, որ պարապի սպորտով։ Պարապեք սպորտով, պարոն Փաշինյան, շնորհակալ եմ շատ անկեղծ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, կհանդիպենք հաջորդ կիրակի։ Բարի գիշեր։